2018 թվականի հոկտեմբերի 28-ի Վրաստանի նախագահական ընտրությունների համար ընտրական վարչակազմը սահմանափակ կարողություններ ունեցող ընտրողներին առաջարկում է տարբեր ծառայություններ։ ԿՀ-ի ադապտացված վեբկայքում կույր մարդիկ անկախ կարող են ընտրողների ցուցակում ստուգել անձնական տվյալները, իսկ համր մարդկանց գրանցվելուց հետո կսպասարկի ժեստերի լեզուն տիրապետող օպերատորը։ Շրջանային ընտրական հանձնաժողովի 43,000-ից ավելի անդամ անցնում է ուսուցում սահմանափակ կարողություններ ունեցող ընտրողների հետ զրուցելու էտիկետի և վարքի նորմերը պաշտպանելու վերաբերյալ։ Քվեարկությանը մասնակցելու համար ապահովված է։ Սալակով օգտվող անձանց համար ադապտացված ընտրատեղամասում քվեարկելու հատուկ խցիկ, քույր անձանց համար քվեաթերթիկը լրացնող շրջանակ, կարճատեսների համար խոշորացույց, համար և աջակցության կարիք ունեցող ընտրողների համար քվեարկությանը մասնակցելու պատկերող պաստառ։ ԿՀ Ժողովրդավարության ծառայություն։